Բարև ձեզ, եթերում եմ Ջենյուզի երեկոյան լուրերի թողարկումն է, ուղիղ եթերում աշխատում եմ ես, Կարինե Կեպենյանս։ Այսօր մեր եթերում դիտեք։ Սպան Թեքսասի եկեղեցում 26 մարդ է զոհվել, Մարտին Լյութեր Քինգին ցանկացել են վարկաբեկել, Ինդիանան ճանաչեց հայոց ցեղասպանությունը, հանրապետականները հաղթել են տեղական ընտրություններում, Ֆրանսիայի նախագահը նամակ է գրել Արամ առաջինին։ Ինդիանայի նահանգապետ Էրիկ Ջեյ Հոլքմբը հանդես է եկել հայտարարությամբ, որը դատապարտում է 1915 թվականին Օսմանյան կայսրությունում 3 միլիոն հայերի, հույների, ասորիների և սիրացիների սպանությունը։ Այսպիսով Ինդիանան դարձել է 48-րդ նահանգը, որը ճանաչել է հայոց ցեղասպանությունը։ Նահանգապետ Հոլքմբը նաև նոյեմբերի 6-ից 12-ը շաբաթը Հայաստանի շաբաթ է հայտարարել։ Փաստաթղթում ասվում է 20 և 21-րդ դարերում ցեղասպանությունների հաջորդական ցիկլի մասին, մասնավորապես հիշատակվում է մերձավոր արևելքի քրիստոնյաների, եզդիների և այլ փոքրամասնությունների դեմ իսլամական պետության ցեղասպանությունը։ Վերջում ասվում է, որ ճանաչելով և մշտապես հիշելով հայոց ցեղասպանության, հոլոքոստի և այլ հանցագործությունների մասին, մենք օգնում ենք պաշտպանել պատմական հիշողությունը, այնպես անել, որ նման վայրագությունները այլևս չկրկնվեն։ Հանրապետական սենատոր Ռենդ Փոլը 5 կողոսկրերի տեղաշարժով կոտրվածք է ստացել հարևանի հարձակման հետևանքով։ Սենատորի խորհրդականի խոսքով Փոլը ուժգին ցավեր ունի, հայտնի չէ թե նա երբ կարողանա աշխատանքի վերադառնալ։ Նա հավելել է, որ լիակատար առողջացումը կարող է շաբաթներ և ամիսներ տևել։ Սենատորի հարևանը 59-ամյա Ռենե Բուչերը Փոլի վրա է հարձակվել նոյեմբերի 4-ին։ Հարձակումը կատարվել է, երբ սենատորը տան մոտ գտնվող Մարգագետնում խոտ էր հնձում, վեճի պատճառը չի հաղորդվում, Բուչերին ոստիկանությունից ազատ են արձակել $5,000 գրավով։ Ռեժիսոր Ջոր Բերլինգերի հայոց ցեղասպանության մասին պատմող Intent to Destroy փաստագրական ֆիլմի պրեմիերան տեղի կունենա։ Թրամփը ժամանել է Ճապոնիա։ Կիրակի առավոտյան Թրամփը իշտ 12 օրի ասիական շրջայցի շրջանակներում ժամանել է Ճապոնիա։ Սա ասիայի երկրներում ամերիկյան նախագահի ամենաերկար շրջագայությունը կլինի վերջին 25 տարում։ Շրջայցը անցնում է Հյուսիսային Կորեայի հետ հարաբերությունների բարձր լարվածության մթնոլորտում։ Թրամփը գոլֆ է խաղացել վարչապետ Սինզո Աբեի հետ, հանդիպել կայսեր հետ։ Նա նաև ասուլիս է տվել և խոսել հյուսիսկորեական ճգնաժամից զենքի խնդիրներից։ Թրամփը հայտարարել է, թե վերազինման համար խոշոր միջոցների հատկացումը ամերիկային թույլ կտա դառնալ ավելի ուժեղ, քան երբևէ պատմության ընթացքում։ Նա պատմել է, որ Ամերիկան մեծ միջոցներ է ծախսում իր զինված ուժերի վրա, այնքան որքան երկիրը չի ծախսել շատ երկար ժամանակ։ Մենք նոր նավեր ահռելի քանակությամբ ինքնաթիռներ են գնում։ Մենք ունենք աշխարհի մեծագույն ինքնաթիռը F-35-ը, նշել է նախագահը։ Նա համոզմունք է հայտնել, թե վերազինումը ավելի կհզորացնի Ամերիկան։ Թրամփը համաձայն չէ, որ Հյուսիսային Կորեայի իշխանությունները Ամերիկայի դեմ հարձակման դեպքում միջուկային զենք կարող են կիրառել։ Տեսնենք ինչ կլինի։ Ես վստահ եմ, որ Չինաստանը, ուր ես շատ շուտով կուղևորվեմ, և Չինաստանի նախագահ Սի Ցինպինը աշխատում է այդ հարցի վրա, ասել է նա։ Թրամփը ընդգծել է, որ Ամերիկան կլուծի Հյուսիսային Կորեայի հետ խնդիրը, և սա շատ մեծ խնդիր է։ Խոսելով ընտրություններին ռուսական միջամտության մասին, նախագահը նշել է, դա Ռուսաստանը իրեն չեր օգնի։ Նա նշել է, որ այս ամբողջ իրավիճակը անարդար է, դա վատ է մեր երկրի համար, Ռուսաստանը ինձ չեր օգնի, ես կարծում եմ, որ Ռուսաստանը վերջին երկիրն է, որ նավթի ռազմական ոլորտի իմ մոտեցումների կապակցությամբ կցանկանար ինձ նախագահի պաշտոնում տեսնել, ասել է Թրամփը։ Միաժամանակ Թրամփը հույս է հայտնել, որ Ռուսաստանը կարող է օգնել հյուսիսկորեական ճգնաժամի լուծման հարցում։ Թզուկ մականունով հայտնի թմրաբարոն Հուակին Գուզման առողջական լուրջ խնդիրներ ունի, տարապում է ճախտով և լսողական հալյուցինացիաներ ունի։ Այդ մասին հայտարարել է նրա փաստաբան Էդուարդո Բալարեզոն։ Բալարեզոն նամակ է ուղարկել Նյու Յորքի դաշնային դատարան, որով խնդրում է թույլ տալ, որ իր պաշտպանյալը հետազոտվի նյարդահոգեբանի մոտ։ Նրա խոսքով օրվա 23 ժամը Գուզմանը անց է կացնում սառը մենախցում ամբողջովին մեկուսացած և մշտարկա լուսավորության
մեջ։ Այդ պատճառով էլ վերջին ամիսներին նրա առողջական վիճակը նկատելիորեն վատացել է։ Գուզմանը նաև բողոքել է, որ այնպիսի զգացողություն ունի, թե իրեն հետևում են։ Հիշեցնենք, որ մեքսիկացի ամենահայտնի թմրաբարոն Էլ Չապոին հունվարի 19-ին հանձնել են Միացյալ Նահանգներ։ Այժմ նա Նյու Յորքի բանտում սպասում է դատավարության։ Կալիֆոռնիա նահանգում մեղուների հարյուրավոր փեթակներ տեղափոխող բեռնատարը վթարի է ենթարկվել։ Վարորդը անսպասելի իրավիճակում կտրուկ արգելակել է և մեքենան ճանապարհից դուրս գալով մխրճվել է ավազաբլուրի մեջ։ Ոստիկանության փոխանցման վթարի հետևանքով փեթակները դուրս են թափվել։ Տեղացի մեղվաբույծներից մեկը պատմել է, քանի որ վթարը գիշերն է տեղի ունեցել և եղանակն էլ անձրևային է եղել, ստիպած է եղել ոչնչացնել բոլոր մեղուներին, նրանց վրա օճառաջուր ցողելով։ Ոչնչացված մեղուների արժեքը 1-2 միլիոն դոլար։ Սպան Թեքսասի եկեղեցում 3 հրաձգության հերթական դեպքը ցնցել է Միացյալ Նահանգները։ Թեքսասի եկեղեցում կատարված սպանդի հետևանքով զոհվել է 26 մարդ։ Կրակողին մեռած են գտել, բայց ոստիկանությունը առայժմ չգիտեն նրա մահվան հանգամանքները։ Անցագործության դրդապատճառները նույնպես առայժմ պարզ չեն։ Թեքսասի հանրային անվտանգության վարչության ներկայացուցիչ Ֆրիման Մարտինը պատմել է, որ կրակողը ամբողջությամբ սև էր հագնված ներառյալ զրահաբաճկոնը։ Նա Ruger AR ինքնաձիգ հրացանով կրակ է բացել բապտիստական եկեղեցու մոտ Sutherland Springs-ում, Թեքսասի Սան Անտոնիո քաղաքից ոչերու։ Այնուհետև նա մտել է եկեղեցի, որտեղ ժամերգություն էր տեղի ունենում և անկանոն հրաձգություն բացել։ Զոհվել է 26 մարդ, ավելի քան 20 հոգի վիրավոր է։ Դուժացների տարիքը 5-ից մինչև 72-ս է։ Հրաձգության ժամանակ զոհվել է եկեղեցու պաստորի 14-ամյա դուստրը, մինչդեռ պաստորը ինքը ժամանակավորապես բացակա է եղել։ Զոհերից մեկը հղիկին է եղել, մահացել են նաև նրա 3 երեխաները։ Այնուհետև կրակողը դուրս է եկել եկեղեցուց, ելքում նա հանդիպել է տեղացի մի բնակչի, որը հրացանով է եղել։ Փոխհրաձգություն է սկսվել, կասկածյալը նետել է իր հրացանը և դիմել փախուստի։ Ավելի ուշ կասկածյալին մեռած են գտել ավտոմեքենայում, բայց ոստիկանությունը չգիտի, նա մահացել է փոխհրաձգության ժամանակ ստացած վերքերից, թե ինքնասպան է եղել։ Մարդասպանի ավտոմեքենայում մի քանի միավոր հրազեն են գտել։ Մարդասպանը սպիտակամոր Դեվիդ Փաթրիկ Քելին է, որը ավելի վաղ խայտառակ կերպով հեռացվել էր ռազմաօդային ուժերից։ Ռազմաօդային ուժերի մամուլի քարտուղարը հայտնել է, թե Քելին 5 տարի առաջ ռազմական տրիբունալի կողմից դատապարտվել էր իր կնոջ և երեխայի վրա կատարած հարձակման համար։ Նախագահ Դոնալդ Թրամփը, որն այցով գտնվում է Ճապոնիայում, խոստացել է, որ Դաշնային իշխանությունները օգնություն ցույց կտան նահանգին միջադեպը հետաքննելիս։ Նա նշել է, թե հրաձգության այս դեպքը կապ չունի հրազենի մասին օրենքների հետ, այլ հրաձիկի հոգեբանական խնդիրների պատճառով է եղել։ Դոնալդ Թրամփը նաև կարգադրել է դրոշները խոնարել 3 օրով հիշատակ եկեղեցու հրաձգության զոհերի։ Սանտա Մոնիկայում շարժական երեկույթը ողբերգական հետևանք է ունեցել։ 2 դիսկոտեկ ավտոբուսների ուղևորների միջև ծեսկրտուք է սկսել, որը ավարտվել է հրաձգությամբ։ Սանտա Մոնիկայի ոստիկանության փոխանցմամբ դեպքը տեղի ունեցել շաբաթ գիշերը Ocean Avenue-ի և Colorado Boulevard-ի խաչմերուկում։ Կայանված 2 ավտոբուսներից 2 խումբ է դուրս եկել, 2 կամ 3 աֆրոամերիկացիներ կրակ են բացել և փախուստի դիմել։ Նրանց ինքնությունը դեռ չի հաջողվել պարզել։ Միջադեպից հետո ավտոբուսներից մեկը վիրավորներին տեղափոխել է Բուշկենտրոն։ 3 անձի հոսպիտալացրել են, իսկ մի կնոջ կյանքը չի հաջողվել փրկել։ Դեպքի վայրում ոստիկանները 4 ատրճանակ են հայտնաբերել, ներկայումս քննություն է ընթանում։ Նախորդին Լոս Անջելեսի արևելքում այրվող մեքենան բախվել է երկհարկանի մի առանձնատան։ Լոս Անջելես քաունթի հրշեջ ծառայության փոխանցմամբ դեպքը տեղի ունեցել 300 Bonny Beach Place հասցեում։ Lexus մակնիշի մեքենայի վարորդը կորցրել է մեքենայի կառավարումը, անհայտ պատճառներով մեքենան բոցավառվել է և բախվել առանձնատանը։ Հարվածը ուժգին չի եղել, մեքենայի վարորդը վնասվածքներ չի ստացել։ Դեպքի վայր ժամանած հրշեջները արագորեն մարել են կրակը և թույլ չեն տվել դրա տարածումը բնակելի հատվածի ուղղությամբ։ Հրշեջ ծառայության ներկայացի խոսքով տան մուտքում 5 կահույք է դրված եղել, որն էլ մեղմել է հարվածի հետևանքները։ Դեպքի կապակցությամբ քննություն է ընթանում։
Կալիֆոռնիա նահանգում 64-ամյա Մանուել Գարսիան Ֆրեսնո քաղաքի եկեղեցու մոտ կրակել է կնոջ և նրա սիրեկանի ուղությամբ։ Ոստիկանության փոխանցմամբ տղամարդու կինը 61-ամյա Մարթա Գարսիան ստացած վնասվածքներից մահացել է, 51-ամյա բոյֆրենդը հոսպիտալացվել է և գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում։ Ոստիկանության տվյալներով դրանից հետո Խանդոտ ամուսինը ուղևորվել է տուն, որտեղ վերջ է դրել իր կյանքին։ Զույգը համատեղ ապրել է 43 տարի, այդ ընթացքում նրանք մի քանի անգամ ամուսնալուծության հայցեր են ներկայացրել։ Մարտին Լյութեր Քինգին ցանկացել են վարկաբեկել։ Կենտրոնական հետախուզական վարչությունը հետևել է ռասայական խտրականության դեմ պայքարի առաջամարտիկ իրավապաշտպան Մարտին Լյութեր Քինգին և փորձել է նրա դեմ կոմպրոմատներ հավաքել։ Դա հետևում է Ջան Քենեդի իսպանության մասին ազգային արխիվի հրապարակած փաստաթղթերից։ 20 ջանոց վելուցական փաստաթղթում FBI-ը փորձում է կապել Քինգին կոմունիստական տարբեր շարժումների հետ։ Փաստաթղթում պնդում կա, որ Քինգի ղեկավարած հարավ-քրիստոնյական առաջնորդության կոնֆերանսը, որը կրոնական կազմակերպություն է, կասկածվում է ֆինանսական խարդախությունների և հարկերից խուսափելու մեջ։ Փաստաթղթերը նաև պարունակում են Քինգի անձնական կյանքի վերաբերյալ տարբեր դատողություններ, այդ թվում ենթադրյալ արտամուսնական կապերի վերաբերյալ։ FBI-ը նաև կասկածի տակ է դնում 1964 թվականին նրան Հոբելյան մրցանակի արժանացնելու անհրաժեշտությունը։ Ընդ որում փաստաթղթում նշված չէ, թե այդ տեղեկությունները ենթադրություններ են, թե փաստեր, չնայած նրան, որ փաստաթուղթը գտնվում է Քենեդի իսպանության նյութերի մեջ, նրանում ոչ մի խոսք չկա նախագահի վերաբերյալ։ Փաստաթղթի վրա կա մակագրություն առայն, որ տվյալ գրության հրապարակումը խիստ արգելվում է։ Նշենք, որ ազգային արխիվը երկրի 35-րդ նախագահ Ջան Քենեդու սպանության գործով հրապարակել է ևս 676 փաստաթուղթ։ Մնացեք մեր եթերում, կվերադառնանք գովազդային ընդմիջումից հետո։ Dreamcars ավտոկենտրոն առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուրս Աուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆոռնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 81-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more. Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։
Արցախում նախորդային հակատանկային նռնակի պայթյունի հետևանքով մահացու վիրավորում է ստացել Պաշտպանության բանակի զինծառայող 1997 թվականին ծնված Հրանտ Խաչատուրի Մանգասարյանը, Գևորգ Վլադիսլավի Հյուսնյունցը և Սերգեյ Սևադայի Ալումյանը ստացել են տարբեր աստիճանի բեկորային վիրավորումներ։ Սերգեյ Ալումյանի առողջական վիճակը շարունակում է մնալ ծայրահեղ ծանր։ Այս մասին հայտնել է Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Արծրուն Հովանիսյանը, ելելով, որ նույն օրը նա տեղափոխվել է կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալ։ Երևանի կենտրոնական կլինիկական զինհոսպիտալի պետի տեղակալ Արտաշես Խաչատրյանն էլ հայտնել է, որ վիրավոր զինծառայողը գտնվում է անգիտակից վիճակում, բեկորային վնասվածքներ ունի դեմքի և ձեռքերի շրջանում, մատներից մի քանիսը ամպուտացվել են, ունի նաև ծնոտի կոտրվածք, որը պետք է վիրահատվի։ Նշենք, որ վիրավորում ստացած երկրորդ զինծառայող Գևորգ Հյուսնյունցը գտնվում է Արցախի զինվորական հոսպիտալում։ 3 տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ են կայացել 69 համայնքներում, որոնք եղել են ամենաոչ մրցակցայինը Հայաստանի պատմության ընթացքում։ Բազմաթիվ համայնքներում միայն 1 թեկնածու է առաջադրվել իշխող ՀՀԿ-ից։ Արտաշատում քաղաքապետ է դարձել Կարեն Բենյամինյանը, Արարատում Հայկ Հայկյանը։ Ախտալա քաղաքի 15 տարվա քաղաքապետ Հայկաս Խաչիկյանը պարտվել է 1 այլ հանրապետականի։ Բերդ քաղաքի քաղաքապետ դարձել Վազգեն Արամյանը, որը դատվել է ընտրություններին կեղծիքներ անելու և լրագրողի աշխատանքը խոչընդոտելու համար։ Ամենախայտառակ արդյունքը գրանցվել է Գորիս քաղաքում։ Հանրապետական 26-ամյա գործարար Արուշ Արուշանյանը ստացել է 12,945 ԿՎ կամ կոմ ձայների 99.57%-ը։ Նրա մրցակիցը եղել է նախկին ընդդիմադիր Սամվել Հարությունյանը, որը նախկինում Լիսկայի մոլի դատներ, իսկ այժմ դարձել է նրա ջերմեռանդ պաշտպանը։ Հարությունյանը իր քաղաքում ստացել է միայն 56 ձայն։ Այսպիսով 37 համայնքներում ընտրվել են հանրապետականներ, եւս 8-ում նրանց աջակցությունը վայելող անկուսակցականներ։ Դաշնակցականները ստացել են 2 գյուղապետի պաշտոն։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը նամակ է հղել Մեծի Տանն Կիլիկիո Արամ առաջին կաթողիկոսին։ Մակրոնը նշել է, որ Ֆրանսիան շարունակելու է պայքարել ծայրահեղականության դեմ, պաշտպանելով ազգային և կրոնական համայնքներին։ Ֆրանսիայի նախագահ նաև անդրադարձել է հայոց ցեղասպանությանը, նշելով, որ հայոց ցեղասպանությունից 100 տարի անց միջին արևելքը դեռևս ապրում է բռնության և բռնակալության մթնոլորտում։ Մակրոնը վստահեցրել է, որ Ֆրանսիան հավատարիմ է իր դիրքորոշմանը և շարունակելու է շեշտել ճշմարտության և հավաքական հիշողության պահպանման կարևորությունը աշխարի բոլոր երկրներում, այդ թվում Թուրքիայում։ Մակրոնը միաժամանակ ընդգծել է, որ Ֆրանսիան անկեղծ բարեկամ է Հայաստանի և ամբողջ աշխարում ապրող հայերի համար։ Ֆրանսիայի նախագահը շեշտել է, որ Ֆրանսիա լիովին հանձնարու է Արցախի խնդրով բանակցություններում մնայուն լուծում գտնելու հարցին հոգու շրջանի բոլոր ժողովրդների։ Պուչդեմոնին ազատ են արձակել Բելգիայում։ Բելգիայի դատարանը ազատ է արձակել Կատալոնիայի Մադրիդի կողմից լուծարված կառավարության ղեկավար Կարլես Պուչդեմոնին և ևս 4 անդամներին։ Դատարանի որոշման մեջ նշվում է, որ բոլոր 5-ն էլ իրավունք չունեն հեռանալ երկրից, ինչպես նաև պարտավոր են իշխանություններին հայտնել իրենց բնակության վայրը։ Կատալոնիայի նախկին պաշտոնյաները ինքնակամ հանձնվել էին Բելգիայի ոստիկանությանը այն բանից հետո, երբ Իսպանիան նրանց ձերբակալության հարավ-եվրոպական օրդեր էր տվել։ Պուչդեմոնը և նրա 4 գործընկերները Բելգիային եկել, երբ Մադրիդը Կատալոնիայում ուղիղ կառավարում էր մցրել տարածաշրջանում միակողմանիորեն անկախություն հռչակելու պատճառով։ Պուչդեմոնը հայտարարել է, որ չի վերադառնա Իսպանիա, քանի դեռ իրեն արդար դատավարության երաշխիքներ չեն տվել։ Իսպանիայում բոլոր 5 հոգուն խռովություն կազմակերպելու քայքայիչ գործունեության և պետական միջոցների մսխման մեղադրանք է ներկայացվել։ Մեղադրանքը հաստատվելու դեպքում նրանց սպասվում է 30 տարվա ազատազրկում։ Իսպանիայի իշխանություններն հայտնել են, թե հարգանքով են վերաբերվում բելգիական դատարանի կայացրած վճիռներին, որոնք գտնվում են Բրյուսելում։ Այդ մասին հայտարարել է Իսպանիայի փոխվարչապետ տարածքային կառավարման նախարար Սորայա Սայենս դե Սանտամարիան։ Yeah.
Մոսկվայի կենտրոնում կիրակի օրը հասարակական կարգը խախտելու համար ձերբակալվել է 263 մարդ, հաղորդել է ոստիկանությունը։ Նոյեմբերի 5-ին նշանակված էր ընդդիմադիր Վաչեսլավ Մալցևի «Արտ Պատկատովկա» շարժման բողոքի ակցիան։ Ձերբակալվածներին տարել են ոստիկանության բաժիններ վարչական իրավախախտումների վերաբերյալ արձանագրություններ կազմելու համար։ Ձերբակալություններ են եղել Կրասնադարում, Կրասնոյարսկում, Պերմում և Դոնի Ռոստովում։ Ոստիկանական բաժիններում խոզարկության արդյունքում ձերբակալվածներից ոմանց մոտ ինքնապաշտպանական միջոցներ են հայտնաբերվել։ Սոցցանցերի տեղեկություններով կան ձերբակալված անչափահասներ։ Կրասնոյարսկի երկրամասի դատարանը հոկտեմբերի վերջին շարժումը ճանաչել է ծայրահեղական և արգելել նրա գործունեությունը Ռուսաստանում։ Մալցևը ինքը լքել է Ռուսաստանը։ Գիտնականները շարունակում են գուշակել եգիպտական բուրգերի գաղտնիքները։ Այս անգամ նրանք հնագույն և խոշորագույն Քեոպսի բուրգում հայտնաբերել են նախկինում անհայտ սրահ։ Սրահի երկարությունը մոտավորապես 30 մետր է, բարձրությունը գրեթե 2 մետր, այն գտնվում է բուրգի ամենակենտրոնում։ Թե ինչի համար է նախատեսված եղել այդ սրահը, առայժմ պարզ չէ։ Անհայտ է նաև, թե ինչ կա ներսում և արդյոք որևէ արժեքավոր բան կա, քանի որ այնտեղ մուտք գործելը առայժմ հնարավոր չէ։ Թաքնված սրահը հաջողվել է հայտնաբերել հատուկ տեխնոլոգիայի շնորհիվ, որը օգնում է սկանավորել ապարների շերտերը և գերզգայուն ռադարի օգնությամբ այնտեղ գտնել դատարկ խորոչներ։ Սաուդյան Արաբիայում ձերբակալել են 11 արքայազնի։ Սաուդյան Արաբիայի հակակոռուպցիոն կոմիտեն, որը ստեղծվել է նախորդին, ձերբակալել է թագավորական ընտանիքի 11 անդամի և 4 գործող նախարարի։ Ձերբակալվել են նաև տասնյակ նախկին նախարարներ։ Հակակոռուպցիոն կոմիտեն հայտարարել է նաև, որ վերսկսվում է հետաքննությունը Ջիդայում 2009 թվականին տեղի ունեցած ջրհեղեղի և 2012 թվականին տարածված MERS կրոնավայրուսի գործով։ Նոր հակակոռուպցիոն մարմինը գլխավորել է թագաժառանգ Մուհամեդ բին Սալմանը։ Կոմիտեին լայն լիազորություններ են շնորվել, այդ թվում ձերբակալման հրամանագրեր պատրաստել, ինչպես նաև երկիրը լքելու արգելք դնել։ Մուհամեդ բին Սալմանը թագաժառանգ է դարձել այս տարվա ամռանը։ Նա համարվում է Սաուդյան Արաբիայի ամենաազդեցիկ մարդը։ Ձերբակալվածների անունները դեռևս չեն հրապարակվել, սակայն ըստ լրատվամիջոցների նրանց շարքում են նաև Սաուդյան արքայազն միլիարդատեր Ալ Վալիդ բեն Թայլա բեն Աբդել Ազիզ Ալ Սաուդը, էկոնոմիկայի նախարար Ադել Ֆակի, ինչպես նաև ազգային գվարդիայի նախկին ղեկավար Միթաբ բեն Աբդալա բեն Աբդել Ազիզ Ալ Սաուդը։ Ավելի վաղ Սաուդյան Արաբիայի թագավոր Սալմանը ազդարարել էր ֆինանսական խարդախությունների և իշխանության չարաշահումների մեջ կասկածվող դեմ արշավի մեկնարկը։ Նա հայտարարել էր, որ կառավարական բարձրագույն շրջաններում կան մարդիկ, որոնք իրենց անձնական շահերը ավելի բարձր են դասում հասարակականից և զբաղվում են ապօրինի հարստացմամբ։ Միացյալ Նահանգների տնտեսությունում նոր աշխատատեղերի թիվը անցած ամիս աճել է 261 հազարով, իսկ գործազրկության մակարդակը իջել է 0.1% և կազմել 4.1%։ Սա ռեկորդային ցուցանիշ է սկսած 2000 թվականի դեկտեմբերից։ Bloomberg-ի կողմից հարցված վերլուծաբանները ակնկալում էին նոր աշխատատեղերի ստեղծում 313 հազարով և գործազրկության մակարդակի պահպանում։ Վերանայված տվյալներով սեպտեմբերին աշխատատեղերը աճել են 18 հազարով, այլ ոչ նվազել 33 հազարով, ինչպես ավելի վաղ էր հաղորդվել։ Վերանայվել և 40 հազարով բարձրացվել է նաև օգոստոսի ցուցանիշը։ Աշխատանքի նախարարության տվյալներով տնտեսական աճը կայուն է, 0.01% աճել են նաև 1 ժամվա համար միջին աշխատավարձը, կազմելով $26.53։ Amazon ինտերնետ ընկերության գլխավոր գործադիր տնօրեն Ջեֆ Բեզոսը, որին վերջերս հաջողվել է առաջ անցնել Բիլ Գեյցից և դառնալ աշխարհում ամենահարուստ մարդը, այս շաբաթվա ընթացքում վաճառել է ավելի քան $1 միլիարդ արժեթուղթ։
Բեզոսը, որը հեղինակավոր Bloomberg հանդեսի տվյալներով ունի 95 միլիարդ դոլար կարողություն, վերջին 6 տարվա ընթացքում պարբերաբար վաճառում է ընկերության արժեթղթերը։ Օրինակ, ընթացիկ տարվա մայիսին նա 947 միլիոն դոլարի արժեթուղթ էր վաճառել։ Այդուհանդերձ միլիարդատերը դեռևս ունի 80 միլիոն արժեթուղթ։ Հուլիս-սեպտեմբեր երամսյակի ընթացքում ընկերության արժեթղթերի գինը աճել է 48%-ով, ինչի շնորհիվ Amazon-ի արժեթղթերի գնումը առավել գայթակղիչ է դարձել պոտենցիալ ներդրողների համար։ Paradise Papers դրախտային թղթերը կարող են դժոխք դառնալ։ Լրագրողական հետաքննությունների միջազգային կոնսորցիումը հրապարակել է փաստաթղթերի նոր ծավալ, որոնք իրենց մասշտաբով համադրել են Պանամական դոսիեին։ Լրագրողները, ուսումնասիրելով մոտ 13.4 միլիոն գաղտնի փաստաթղթեր, բացահայտել են բարձրաստիճան քաղաքական գործիչների կողմից հարկերի վճարումից խուսափելու նոր սխեմաներ։ Հետաքննության արդյունքները լույս է սփռում նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմի բարձրաստիճան պաշտոնյաների գործարար կապերի վրա Վլադիմիր Պուտինին մերձ ռուս պաշտոնյաների հետ։ Հետաքննության մեջ շրջանառվում է առևտրի նախարար Ուիլբեր Ռասի անունը, որին կոմերցիոն շահեր են կապում Մեծ Բրիտանիայում հիմնավորված Navigator Holdings ընկերության հետ։ Թղթերում շոշափում է նաև պետքարտուղար Ռեքս Թիլերսոնի անունը, շոշափում է նաև Թագուհու անունը, Լանքյաստրի դքսուհին, որը կառավարում է Մեծ Բրիտանիայի Թագուհի Եղիսաբեթ II անձնական եկամտի ակտիվները 2004-2005 թվականներին մոտ 10 միլիոն ֆունտի ներդրում է կատարել Կայմանյան կղզիներում գրանցված հիմնադրամում։ Նշվում է, որ օֆշորների միջոցով հարկեր են թաքցրել Nike, Apple ընկերությունները, հսկա գումարներ ունի օֆշորում նաև Թուրքիայի վարչապետ Բինալի Յիլդրեմի ընտանիքը։ Փաստաթղթերը վերաբերում են մոտ 120 քաղաքական գործիչների, այդ թվում Միացյալ Նահանգներից, Ռուսաստանից, Մեծ Բրիտանիայից, Ճապոնիայից, Կանադայից, Ղազախստանից, Բրազիլիայից, Ուկրաինայից, Թուրքիայից, Վրաստանից, Հայաստանից և շատ այլ երկրներից։ Եթերում MJ News-ներ և ես, Կարինե Կեպենյանս, ամենայն բարիք և հաջողություն, իսկ մենք կհանդիպենք վաղը։